Եվ մի բան էլ, ինձ երբեք չդիմեն այնպիսի մարդիկ, ովքեր որ դիմել են խաբեբաներին, որովհետև ես միանգամից զգում եմ դուք ով եք ու սև ցուցակ եմ գցում։ Դրա համար թող ձեզ չզարմացնի, երբ որ ձեզ դիմում եք, ինձ սև ցուցակ եմ գցում։ Ժամանակին էր պետք դա հասկանալ, ընդունել, եւ հետո մի զարմացեք, ինչու են մեզ գցում սև ցուցակ։ Շարունակենք խաբեբաների մոտ գնալ, որովհետև դուք լարվերի կերն եք։ Այդպես է, պետք է մեծ գումարներ, за вас заплатят։ Մեծ գումարներ այդտենց ծախսեք, որպեսզի հասկանաք, դա ձեզ պատիժ է։ Եվ ես կարծում եմ, իրանք շատ լավ են անում, որ ձեզ խաբում են։ Իսկ ձեզ ժամանակին զգուշացնող կար, իսկ դուք չէիք լսում, հա։ Դրա համար ինձ չդիմեն այնպիսի մարդիկ, ովքեր դիմել են խաբեբաների, ես այդպիսի մարդկանց գործերը չեմ վերցնում եւ կարիքն էլ չեմ զգում, որովհետեւ իմ աշխատանքները նաեւ Ռուսաստանի հետ է, բավականին մեծ մասշտաբային։